Աշխարհը ձերն է լինելու, միայն թողեք իշխանությունը զավթեմ։ Ամեն ինչ ձեր ասածով եմ անելու, միայն թողեք իշխանությունը զավթեմ։ Ահա սա էին ասում 2018-ին ձեզ, եթե հայկիր ձևակերպեմ, ահա սա էր միակ հաղորդագրությունը 2018-ին, որ տալիս էին ձեզ, որոշների համար լսելի, որոշների համար անտեղի քննարկման մի միտք։ Այդ մտքի արդյունքի մեջ հիմա ապրում եք դուք, հարգելի քաղաքացիներ։ Իհարկե այդ միտքը ամբողջությամբ մուտացիայի են ենթարկել, փոփոխել են թե բովանդակությունը, թե էությունը, տակը թողել են միայն զավթված իշխանությունը, աթոռը։ Մուտացիայի ենթարկելով ձեզ հիմա արդեն ասում են լրիվ ուրիշ բան, ասում են՝ «Ո՞վ եք դուք վաբշե»։ Ասում են՝ «Ո՞վ է ձեզ ասել, որ աշխարհը ձերն է»։ Նույնիսկ կառավարության, այս կառավարության դուռը ձերը չի։ Դուք այս աշխարհում ընդհանրապես տեղ չունեք, ինչպես կարող է որևէ բան ձեզ պատկանել։ Դուք ով դարձաք, որ ազգ լինեք, ով դարձաք, որ Արցախը ձեզ պատկանի, դուք ով եք, որ հազարամյակների հարստությամբ Շուշին ու Գանձասարը ձերը լինեն, դուք ով եք, որ Բաքվում գերի չլինեք կամ Թուրքի կողմից մորթված չլինեք, դուք ով դարձաք, որ Սյունիքում անվտանգ երթև եկեք։ Հիմա ձեզ ասում է, դուք ով եք, որ Ջերմուկ ունենաք, Սևլիջ, Սևան, դուք ով դարձաք, որ հայրենիքից խոսեք ու պահանջատեր լինեք հայոց մեծ եղեռնի համար։ Դուք ով եք, որ սահմանադրություն, անկախության հռչակագիր ունենաք։ Ով եք, որ բիբլիական Արարատի հետ կապ ունենաք։ Դուք ով դարձաք, որ պատմություն ունենաք, այն էլ հայոց ու պատմական հայրենիք։ Դուք ով եք, որ հայկական ատոմակայան ունենաք։ Ասաց, ով եք դուք, որ իմ զավթածին հիմա դեմ լինեք։ Դե քանի որ վերջերս էլ ձեզնից շամպայն ու կոնյակներ խլեց, ասեց հայկական չի, հիմա ձեզ առաջարկում է գնալ ու ասենք մի ինչ-որ փրփրագինիով նշել ձեր թշվառ իրականությունը, որի միակ հեղինակը ինքն է։ Սիրելի հայրենակից, ձեզ հիմա ասում են, զավթած իշխանությունը պիտի պահվի ձեր կյանքերի, ձեր երկրի, ձեր երեխաների հաշվին։ Վերջում էլ ավելացնում են, դուք էլ ձեր հայրենիքն էլ։ Այս իրականության հեղինակ Դրուժանի հետ համակեցություն հնարավոր չէ։ Մեր հայրենիքը լափած, ծախած, այս ընչակախտ մուտանտից միայն ազատվել է պետք։ Դուք, հարգելի քաղաքացիներ, արժանի եք ճշմարտության, արժանի եք հանգիստ կյանքի, ու եթե իրիսկ բառապաշարով, ապա կլինի, ով է ինքը վաբշե, որ կարողանա սպանել հայրենիքն ու հայկականը մեզ համար։